Մենք դիմել ենք նաև Քաղաղավեճի վարչությանը, խնդրանքով պարզաբանել, թե վարչապետի հանձնարարականը կապված գիշերային ցերեկային չվերթների հետ ուսումնասիրելը, ինչ աշխատանքներ են տարվել։ Հաստատել ենք դրա մասին, որ պետք է Էկոնոմիկայի նախարարության հետ աշխատենք, որովհետև մենք հանձնաժողովային կարգով ենք աշխատում, այսինքն համատեղ աշխատանք է դա։ Դա ոչ թե առանձին ավիացիան է աշխատում, առանձին էկոնոմիկան, այլ դա թիմային աշխատանք է հանձնաժողովային, և դուք Էկոնոմիկայից արդեն պատասխանները ստացել եք։ Կոնկրետ ձեր մասով, դուք կոնկրետ որպես Քաղաղավեճի վարչություն ինչ եք արել։ Ուրեմն, եթե վերաբերվում եք բանին, աշխատանքին, ապա համատեղ արվել, հրավիրվել է ընկերություններին, հրավիրվել, քննարկվել, հրավիրվել է Էկոնոմիկայի նախարարություն, ավիացիայի վարչություն, քննարկվել է այդ հարցերի հետ կապված։ Եղա՞ շատ բարի, կոնկրետ ձեր արած աշխատանքի մասով մենք Էկոնոմիկայի նախարարությունից կարող ենք պարզաբանում ստանալ։ Ոչ մի տարբերություն չկա Էկոնոմիկայի նախարարության կողմից տրված պարզաբանումը, դա կառավարության կողմից թիմային աշխատանքի պատասխանն է, որտեղ նաև ավիացիան է ներգրաված։ Դա Պարմոսյան, եւս մեկ հարց եթե կարելի է, մենք նաև տվյալներ ենք ուզել, թվային տվյալներ, 2005 թվականի վիճակագրական տվյալներ, 2005 թվականից սկսյալ 2005 թվականից մինչև 2015 թվականը դեպի Հայաստան եւ Հայաստանից չվերթներ իրականացած ավիաընկերությունների վերաբերյալ։ Քանի որ մինչև Էկոնոմիկայի նախարարությանը պատվիրակել ոլորտի քաղաքականություն մշակելու լիազորությունները, դա ձեր այդ տվյալները մենք ոչ մի կերպ չեն կարողանում ստանալ։ Կարո՞ղ է ձեզ մոտ լինել նման տվյալներ։ Ոչ, դա նման տվյալներ հավաքագրված չեն, դա հնարավոր է, բայց բավականին շատ մեծ ծավալի աշխատանք է, որը կարծում եմ ձեր միջոցներով պետք է իրականացնեք։ Շնորհակալություն։